Ես անկեղծ ասած թաղումի ներկայ եմ եղել ավտովթարից 20 տարեկան երիտասարդի մահեր, հետո ինչ-որ ներկայ եղել ինչ-որ իրենց քավորը 57 տարեկան, հետո ինչ-որ տենց ասում են 27 տարեկան ինչ-որ երիտասարդ է ներս մտել ու ինչ-որ այդ հանցագործությունը կատարվել է էլի։ Լսել եմ կողքից այդքան բան, որի համար շատ ցավում եմ։ Ես էլ որպես ասենք այստեղի բնակիչ, որպես ծնող, ամեն օր կարելի է ասել ես փոքր քաղաքում ես Չարենցավանում վեճեր, դեպքեր, մարդասպանություններ, կրիմինալի քաղաք է դարել բոլորիս համար, որ չեն կարող ասել անկեղծ ասած, ինչպես կարելի է, ում միջոցով կարելի է ինչ-որ երիտասարդների մեջ այդ բանը վերացնել, համերաշխություն բերել, չեմ կարող ասել։ Ցավալի բան է։ Մեր քաղաքին ամոթ էր, որ շուտ բանակատարում։ Ես տարբեր քաղաքներում աշխատել եմ, մի իրանց հոկտեմբերանում են աշխատել, Հրազդանում, Աբովյանում։ Ես դեպքեր մեր քաղաքում առաջի անգամ է։ Եկեղեցում մեր քաղաքը խաղան քաղաք է, գարաժ ժամ 1-ին, 3-ին գազ, մանգաս միջև էստերի ձենձերը, կնոջից հետ, աղջկաց, վեշել, թորնիկի հետ։ Ես ամոթանք էր մեր քաղաքի համար։ Ցավալի է։ Մեր քաղաքում տենց բաներ չպետք է լիներ։ Մեր քաղաքը շատ լավ քաղաք է, շատ հանգիստ քաղաք է։ Իսկ հիմա որ տենց բան լսում ենք, մենք սարսափում ենք։ Եկեղեցում էի այդ տղայի թաղումն էր 20 տարեկանի։ Ավտովթարից բաներ էլ մահացել էր։ Հետո սովորական տերային եկավ, որ իր արարողությունը կատարի ու մեկ էլ տեսնում մի քիչ հետո անցավ ժամանակ, տեսնենք ժողովուրդը սկսեց ճշճվալ, գորգրալ, բան, այդ էս ճչալ ու այցև ես էլ սենց նայում էի, ինչա պատա, ինչա կատարում, ինչա եղել, ասեք մեկը մի բան ասեք, ոչ չէի հասկանում, ինչա կատարվում, բան, ու սկսեցի ես էլ լացել ուզվեցի ու բան, մենակ վերջում մի հոգի որ մոտեցավ ասեցի, ասավ քավորին սպանեցին։ Քավորին, էլի բան չհասկացա, ոչ բան, լրիվ արուն եկեղեցին։ Դրանից հետո որ արդեն գնացել էր էդի, արդեն չկար երևի, այդ ձև տերարն եկավ, տերարին հետո տեսանք ու ասավ ես իմ արարողությունը պիտի կատարեմ, պիտի տանեմ մեզ մարդուն թաղենք ու գնացին։ Էդի ժամը 1:30 երևի այցև այդ ժամերի էր։ Դուրս եկանք, տեսանք արդեն արուն լվայա սաղ։ Այդքան ու իրան մենք չտեսանք։ Ոչ մեկս մենք չտեսանք այդ բանը սպանվողին։ Բագաղին մի քիչ մոտիկ այդ սպանությունը կատարվեց։ Այդքան բան։